Բարև ձեզ։ Ես Օնիկ Ախվերդյան եմ։ Ծնվել եմ 1973 թվականին Փարաքար համայնքի Բաղրամյան գյուղում։ 52 տարեկան եմ, ամուսնացած եմ, ունեմ 3 հատ զավակ։ Ունեմ միջնակարգ կրթություն, 21 թվականից ապրիլի Երկիր կուսակցության անդամ եմ։ Ծառայել եմ հայկական բանակում 1992-94 թվականին։ Մոտ 30 տարուց ավել զբաղվում եմ անհատ գործունեության, բիզնես գործունեության Հայաստանի Հանրապետությունում եւ արտերկրում։ Մինչեւ համայնքների խոշորացումը Բաղրամյան գյուղում նույնպես ավագանի եմ եղել, մասնակցել եմ մի շարք ծրագրերի իրագործմանը։ 2021 թվականի եւ 2025 թվականի Փարաքար համայնքի ընտրություններում եղել եմ Վոլոդյա Գրիգորյանի թիմում ավագանիների երկրորդ համարի ցուցակում։ Տիրապետում եմ համայնքի բոլոր խնդիրներին, պատրաստ եմ իրականացնել այն ծրագիրերը, որոնք խոստացել են մեր թիմով Վոլոդյա Գրիգորյանի գլխավորությամբ։ Շատ շնորհակալ եմ իմ թիմակիցներից այս դժվարին պահին ինձ վստահելու համար։ Խոստանում եմ, որ ջանք ու եռանդ չեմ խնայի իրենց վստահությունը արդարացնելու համար։ Այսքանը, բացի մեր թիմ լինելուց, ես անձամբ Վոլոդյա Գրիգորյանի մտերիմ ընկերն եմ եղել։ Ցավում եմ այս ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ Վոլոդյա Գրիգորյանի ընտանիքից, ծնողներից, որ մեր հայ ազգին պարգևել են այսպիսի զավակ։ Կներեք ինձ։